1956 թվականի Մելբուրնի օլիմպիական խաղերի չեմպիոն Վլադիմիր Ենգիբայրյանը խորհրդային միության փլուզումից հետո մշտական բնակության է մեկնել Միացյալ Նահանգներ։ Անվանի բրոնզկամարտիկն անցած տարի հայրենիք էր ժամանել։ Այս ընթացքում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ Երևանի պատանի բրոնզկամարտիկների մանկապատանեկան մարզադպրոցը վերանվանվեց Վլադիմիր Ենգիբայրյանի անունով։ Հարկ է նշել, որ այս մարզօջախը 1959 թվականին հիմնադրել է հենց Վլադիմիր Ենգիբայրյանը։ Մարզադպրոցի անվանակոչման հանդիսավոր արարողության ժամանակ Գագիկ Ծառուկյանը խոստացավ, որ 2012 թվականին Երևանում մեծ շուքով նշվելու է օլիմպիական չեմպիոն Վլադիմիր Ենգիբայրյանի 80-ամյակը։ 2012 թվականի ապրիլի 25-ին Մոսկվա կինոթատրոնի դահլիճը բազմամարդ էր։ Հայրենական սպորտի ղեկավարները, մարզաշխարհի վետերաններն ու բազմաթիվ հյուրեր էին եկել շնորհավորելու Վլադիմիր Ենգիբայրյանի կամ ինչպես մտերիմներն են ասում, սիրելի Ենգոյի 80-ամյա հոբելյանը։ Իսկ այս գեղեցիկ միջոցառման նախաձեռնողն ու հեղինակը բնականաբար իր խոստմանը հավատարիմ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն էր։ Հենց նա էլ առաջին շնորհավորեց վաստակաշատ բրոնզկամարտիկին եւ իր նվերը հանձնեց նրան։ Արգելի պարոն Ենգիբայրյան, սիրելի ներկաներ, հյուրեր, մարզաշխարհի ներկայացուցիչներ, ես ունեմ իսկապես ողջունում եմ ձեր բոլորին։ Այսօրվա միջոցառումը, գիտեք, կազմակերպված է ի պատի մեր բոլորի կողմից ճանաչված հաստատ օլիմպիական չեմպիոն Վլադիմիր Ենգիբայրյանի։ Եվ այսօր ամեն մեկիս պարտքն է իր ոլորտում համապատասխան լիարժել այն մարդը, որը ներդրում ունի, որը ձեռագիր ունի, որը ճանաչում ունի, որը հաղթանակ է բերել ազգին, ճանաչում է բերել ազգին, որը դա պատիվ է։ Եվ ամեն մեկ այդ անունը լսելով հպարտանում է, անկախ նրանից ճանաչես թե չճանաչես, պարտավոր ես հարգելու, գնահատելու եւ մեծանալու։ Ես ուզում եմ ձեզ մեկ անգամ եւս շնորհավորել ձեր ծննդյան կապակցությամբ, ցանկանալ քեզ առողջություն, գողորը ծերությունը, որ լիարժեք դու կարողանաս արժանապատիվ անցկացնել, զբաղելես, եւ ես ուզում եմ օլիմպիական կոմիտեի կողմից Վլադիմիր Ենգիբայրյանին հանձնել քան 10 միլիոն դրամ, որ ինքը կարողանա իր գողորը ծերությունը լիարժեք բարեկեցիկ արժանապատիվ անցկացնել եւ հրավիրել։ Գագիկ Ծառուկյանի ուշադրությունից շոյված Վլադիմիր Ենգիբայրյանի կինը, տիկին Քնարիկը, ամուսնու և ընտանիքի կողմից շնորհակալություն հայտնեց ՀԱՕԿ նախագահին, որ քարոզարշավի այս թեժ պահին անգամ ժամանակ է հատկացրել Ենգիբայրյանի մեծարման համար։ Շատ չեմ, մեծերը, որոնք ղեկավարում են մեծ պաշտոններ և ունեն շատ հնարավորություններ, բայց նկատում են մեծերին։ Ուղղակի չգիտեմ, շատ-շատ հուզված եմ, շատ։ Անչափ իմ խորին շնորհակալությունը Վլադիմիր Ենգիբայրյանի, իմ ընտանիքի, իմ բոլոր հարազատության կողմից ձեզ, դուք ինչքան ժողովրդական մարդ եք, ինչքան նվիրված ազգին։ Էլ ինչ ծնունդ առանց երկու պարի, օլիմպիական խաղերի և Եվրոպայի եռակի չեմպիոն Վլադիմիր Ենգիբայրյանին իրենց կատարումներով շնորհավորեցին նաև հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Միջոցառման ընթացքում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ չեմպիոններին մեծարելու լավ ու բարի ավանդույթը շարունակական է լինելու։ Կարո Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։